Ողջույն, ես Անուշ Հակոբյանն եմ, արվեստաբան, ներկայացնում եմ Artist Cover-ին։ Մենք իրականացնում ենք մշակութային հանրային կրթություն, սկսած 2010 թվականից, սկսել ենք ազգային պատկերասրահից, իրականացրել ենք դասախոսություններ տարբեր մշակութային և կրթական կենտրոններում, թանգարաններում, ինչպիսիք են Մուշեղ և Զուլում Գրիգորյանների արվեստանոցը, Ռուսական արվեստի թանգարանը, Մարտիրոս Սարյանի անվան տուն թանգարանը, Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանը, Նարեկացի մշակութային միությունը, Արևարտ Գելերին, տարբեր դպրոցներ, մի խոսքով տարբեր մշակութային, ինչպես նշեցի, և կրթական վայրերում։ Ահա, այս շուրջ մեկ տարի առաջ մենք սկսեցինք իրականացնել մեր դասախոսությունները նաև օնլայն ձևաչափով, ելնելով այն անհրաժեշտությունից, որ մարզերում և Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները ֆիզիկապես հնարավորություն չունեին գտնվելու դասախոսություններին, այնինչ դիմում հայտերը շատ էին։ Եվ մեկ տարի առաջ մենք հայ արվեստի պատմություն դասընթացով սկսեցինք իրականացնել նաև օնլայն դասախոսությունները, որոնք շատ արագ մեծ հաջողություն ունեցան և պատկառելի խումբ հավաքվեց օնլայն խմբի։ Այսօր մենք իրականացնում ենք 5 այդպիսի օնլայն դասընթացներ, և այսօր ես ուզում եմ ձեզ ներկայացնել հենց այդ դասընթացները։ Առաջինը հայ արվեստի պատմություն դասընթացն է, որը ներառում է հայ հնագույն արվեստից մինչև մեր օրերի ճարտարապետությունը և կերպարվեստը, այսինքն գեղանկարչությունը, քանդակագործությունը, գրաֆիկան և դեկորատիվ կիրառական արվեստը, ներառելով սփյուռքահայ և սփյուռքի և գաղթօջախների արվեստը։ Երկրորդ դասընթացը համաշխարհային արվեստի պատմություն դասընթացն է, որը ներառում է նախնադարից մինչև մեր օրերի համաշխարհային արվեստը, ճարտարապետություն և կերպարվեստ։ Երրորդը ժամանակակից արվեստի պատմություն դասընթաց, շատ հետաքրքիր դասընթաց է, ներառում է 1880-ականների իմպրեսիոնիստական շարժումներից մինչև մեր օրերի շուրջ 200 ուղղություն, խմբավորում, դպրոց, մինչև մեր օրերի արվեստը, ներառելով նաև դիզայնի պատմությունը և լուսանկարչությունը համապատասխան ժամանակի։ Չորրորդը հին արևելքի մշակույթի պատմություն դասընթացն է, ներառում է հին Հնդկաստանի, հին Եգիպտոսի, հին Չինաստանի, Միջագետքի և Աֆրիկայի մշակույթները, խիստ հետաքրքիր դասընթաց, և վերջինը բոլորովին վերջերս մեկնարկած դիցաբանություն և գրոններ դասընթացը, որը ներառում է նախնադարյան հնագույն հավատալիքներից, այսպես ասած ցեղային հավատալիքներից, մինչև մոնոթեիստական գրոններ, այսինքն հուդայականություն, քրիստոնեություն, իսլամ, կարճ եթե փորձենք արտահայտվել, այն ամենը, ինչին մարդը հավատացել է և դիմել է իր աղոթքներում, իր պատմության ընթացքում, իր ամբողջ հազարամյակների կյանքի ընթացքում, ահա այդ ամենին մենք լեգենդներ, առասպելներ, հերոսներ և այլն, դիցարաններ պետք է անդրադառնանք։ Ուզում եմ հատուկ շեշտել, հատուկ նշել դիցաբանություն և կրոններ դասընթացը մենք դիտարկում ենք համամարտկային պատմության մշակույթի շրջանակում, որովհետև կրոնը ընդհանուր առմամբ մշակույթի անկախտելի մասն է, և արվեստը հասկանալու համար պետք է հատկապես գոնե մինչև վերածնունդի ժամանակաշրջանի արվեստի, առանց կրոնի պատմությունը կամ ընդհանրապես դիցարանների և այլ հասկանալը անհնարին կլինի։ Ահա, մի քանի բառով ուզում եմ ներկայացնել ձևաչափը։ Ձևաչափը հետևյալն է, մենք ոչ թե ուղիղ կապով միանում ենք մեր մասնակիցներին և խմբերին, այլ նկարահանում ենք դասախոսությունները պավիլյոնում, որից հետո էլեկտրոնային հասցեներին մեր մասնակիցների տրամադրվում են դասախոսությունները։ Գրանցվելու համար անհրաժեշտ է մասնակցին բավական է միայն տրամադրել հեռախոսահամար, էլեկտրոնային հասցե և նախ և առաջ իհարկե մասնակցի ցանկությունը անհրաժեշտ դասընթացին միանալու, որից հետո արդեն յուրաքանչյուր նշելով այն դասընթացը կամ դասընթացները, որին ուզում է միանալ, որից հետո արդեն շաբաթը մեկ անգամ մասնակիցը ստանում է մեկ ժամ պլյուս մինուս 10 րոպե տևողությամբ դասախոսությունը ըստ հաստատված ծրագրի։ Ծրագրերը պլյուս նաև տրամադրվում են գրականության ցանկեր և ֆոտոնյութ համապատասխան դասընթացի, որոնք տրամադրվում են Artist Cover-ի էջում բացված հատուկ խմբերում բեռնվելով, և իդեպ կարելի է յուրաքանչյուր դասից հետո ներբեռնել այդ լուսանկարներ իրենց կատալոգային անոտացիոն տվյալներով, այսինքն նկարագրություններով, այսպես ասած, անունը անվանում, տարեթիվ և այն, ավելի հասկանալի փորձեմ արտահայտվել, և դասընթացի վերջում նաև ունենալ լավ արխիվ, որովհետև այդ լուսանկարները հավաքված են տարբեր գրականությունից և այլ և այլ։ Շփումը իրականացվում է խմբի անդամների միջև և
դասախոսին ուղղող հարցերը եւ այլն, խմբի անդամներից բաղկացած չաթում, որտեղ շատ ակտիվ քննարկումներ են տեղի ունենում, օգտակար հղումներ են տրվում եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, սիրելիներս, հրավիրում եք ձեզ միանալու մեր դասընթացներին, որևէ դասընթացի կամ դասընթացներին, հուսով ենք եւ վստահ ենք, որ ձեզ դուր կգա մեզ հետ։ Հալրացիչ հարցերի պարագայում կարելի է զանգահարել Edge-ում նշված հեռախոսահամարով կամ գրել Artdiscovery Edge-ին։ Մենք սիրով կպատասխանենք ձեզ եւ անկախ բոլոր հանգամանքներից միշտ ուրախ կլինենք օգտակար լինելու։ Հանդիպենք։